Բնության զարթոնքից իր ու ծաղկի հետ մեղուներն են արթնացել Սուր հոտառության շնորհիվ կիլոմետրերի վրա զգալով գառնան առաջին ծաղիկների բույրը շտապում են նեկտար հավաքել։ Բարեհաջող ձմեռումից հետո ժրաջան մեղուներին պետք է նախապատրաստել առաջին թռիչքին։ Կապանցի գեղանկարիչ մեղվաբույծ Հրանտել Չանը սկսել է մեղվա ընտանիքների գառնանային խնամքը։ Ստուգենք որդու ձուն, տեսնենք գերուն ու որդու ձուն ինչ վիճակում է։ Եղանակը տաքացավ, ջերմաստիճանը բարձրացավ, ըստ մեղվի զանգվածի, փեթակի դռները կամ ինչպես ասում են, ակները լայնացնելը կարևոր պայման է, որդուդուն և կերը ստուգելուց հետո։ Հիվանդությունների մեծ մասը խոնավությունից է, և վերևի, արկղի, վերևի խոնավությունից, և ներսի խոնավությունից, մարդու նման այլի, թե կարողանա իր բնի մեջ թթվածնային հոսքն ու ունավության աստիճանը հսկի։ Փորձարու մեղվապահը խորհուրդ է տալիս մեղվափետակները բացել ըստ անհրաժեշտության։ Մեղուների ընտանիքում աշխատանքի և պարտականությունների հստակ բաժանում կա, այնպես որ մարդու ավելորդ միջամտությունը գործին ոչ թե կօգնի, այլ ընդհակառակը։ Չի կարելի շատ ձեռնահարել մեղուներին, պարտադիր չի, որ ամեն օր մեղվապահ կա, որ նոր սկսնակը ինքը շատ նայելով խանգարում է մորը ձվարկությանը, դրա համար կարելի է 15 օրը մեկ անհրաժեշտության դեպքում ստուգել, հսկել աշխատանք։ Կանխարգելիչ միջոցառումների մասին եւս չպետք է մոռանալ, ասում է մեղվաբույծը։ Խորհուրդներն հատկապես ուղում է սկսնակ մեղվապահներին։ Փեթակները նոսրացնելով մեղրահացերը աչքի լույսի պես պետք է պահպանել։ Մեղվապահի առաջի կարևոր բանը մեղրահացերը փրկելն է։ Դա իրեն հզորությունն է եւ մեղրի կիլոգրամների քանակը, որովհետև մեղուն շատ ծախս է անում մեկ մեղրահացը կառուցելու համար։ Մեղվաբուծությունը կյանքի աշխարհի ամենալավ զբաղմունքը, վստահորեն ասում է Հրանտ Էլչյանը, առանց որի չի պատկերացնում իր օրը։ Մոլորակի ամենաուժեղ, ամենաարագ կենդանիների բնավորության ու խառնվածքի մասին շատ է կարդում։ 40 տարվա ընթացքում հասցրել է քիչ թե շատ նրանց բնավորությանը հարմարվել ու շարժվել նրանց կանոններով։ Հենց առաջի թռիչքը սկսվում է, ուրեմն կյանքը ուրախ է եւ երջանիկ։ Այդպես եմ մտածում, ոչ միայն նրա համար, որ ես մեղր եմ ստանում, դա շատ քիչ բան է։ Ես այս մեղուների հետ ապրում եմ նաեւ այդ ամբողջ տարվա ցիկլը, ընդհուպ մինչև ձմեռումը։ Գալիս եմ, ձմեռման ժամանակ էլ եմ գալիս, ականջ եմ դնում, լսում եմ, ուրախանում եմ, նայում եմ։ Մարդիկ վաղուց են գնահատել մեղրի արժեքավոր հատկությունները, մնում է մեղուների պես կազմակերպված և համերաշխ լինեն, հույս է հայտնում մեղվապահը։ Նելի Միրզախանյան, Ռոբերտո Անջանյան, Առաջին ալիք։